Ձեր ճակատին խաչ կա։ Դա աճպարարը այստեղ տեղ չունի, որովհետև աճպարարը դա կարելի ասել ֆոկուսն է։ Այսինքն, եթե տված է ունակություն, պետք է դա օգտագործի։ Հակառակ դեպքում ձեզանից կտանեն այդ էներգիան։ Բարի մարդիկ սովորաբար լավ զոհեն, լավ կերեն բանտերների համար։ Ինչու պիտի հայից վախենան այ փողասեր չարիկ։ Դա հայոյանքի, դա չգիտեմ, վատ վերաբերմունքի պատճառ է ստեղծում։Բարև ձեզ, սա Life Armenia YouTube-յան ալիքն է, դուք չեք մոռանում բաժանորդագրվել մեր ալիքին, որպեսզի բաց չթողնեք որևէ տեսանյութ, իսկ ես ասեմ, որ չափազանց հետաքրքիր զրույց է այսօր ձեզ սպասվում, որովհետև մեզ հյուրընկալվել է մոգ հոգեբան Մհեր Զարգարյանը, ում և սիրով ողջունում ենք, բարև ձեզ։ Պարոն Զարգարյան, բավականին ձեր հատկապես եթերներից հետո մեծ ակտիվություն է դրսևորվում մեկնաբանությունների բաժնում, չգիտեմ ինչով է դա պայմանավորված, կամ ձեզ շատ են սիրում, կամ հակառակը։ Ես սենց հավաքել եմ ամենաուշագրավ, այդ թվում նաև սուր քննադատական մեկնաբանությունները, և եթե դեմ չեք, անդրադառնանք մեկնաբանություններին, որովհետև առնվազն այդ առատությունը խոսում է մարդկանց հետաքրքրության մասին։ Անդրադառնանք մեկնաբանությունները շատ են, որովհետև 2000 բանակ է աշխատում, այսինքն իրար հակասող, իրար դեմ պայքարող, դրա համար զարմանալի բան չկա։ Արժե համակարգային տարբեր գաղափարներ ունեցողը։ Իհարկե, ինչ որտեղ քրիստոնեության հետ կապված, ինչ որտեղ մոգության հետ կապված, ինչ որտեղ մեր նախնիների ավատքի հետ կապված, դրա համար անսպասելի չեն։ Իզուր չասեցի, որ հակասական կերպ արեք, կամ ձեզ ասում եմ շատ ընդունում են, հետևում են ձեր խորհուրդներին, օրդորներին, կամ ճիշտ հակառակը։ Ես իդեպ հիմա առանձնացրել եմ մեկնաբանություններ, ընթացքում էլ կոչ կանեմ կոռեկտության, բայց ի սկզբանե նորից խնդրում եմ, ովքեր այս պահին էլ մեզ լսում են, ձեր գրառումներում, ձեր մեկնաբանություններում բարեկամներ, եղեք կոռեկտ, եկեք պահենք այդ էթիկայի կանոնները և նույնիսկ սուր քննադատելիս չանցնենք մարդուն անձին վիրավորելու սահմանը։ Շնորհակալ եմ։ Եվ այսպես, պարոն Զարգարյան, դուք եք հաղթորոշում մարդու վիճակը, թե մարդն է պատմում իր իրական կամ գուցե կարծեցյալ վիճակի մասին։ Դա հիմնականում իհարկե մեզը տեսանելի դա, մարդը գալուց, ինչպես ասել եմ անցած անգամ, իր հետ բերում է ինֆորմացիան, իր վիճակի հետ կապված, ինչ որտեղ անցյալի հետ կապված, դրա համար մեզ ավելի տեսանելի է դա։ Շատերը կան, որ ինչ որտեղ ինչ-որ մեկին դիմել են, ասել են, դու գիրի արված, չգիտեմ, հող է բերված գերեզմանից ձեր տան դեմ և այլն, բայց հաստատի ոչինչ չկա։ Շատերը նման վախով են գալիս, բայց հիմնականում իհարկե մեզը տեսանելի վիճակը։ Շատ դեպքերում ոչ մի անգամից, բայց իհարկե մենք ենք ախտորոշում, ուրիշի ասացով կամ ուրիշի ենթադրությունով հնարավոր չի աշխատել, հա։ Դուք ինքներդ պետք է տիրապետեք, հա, ինֆորմացիային, զգաք մարդու ներաշխարը։ Հակառակ դեպքում հնարավոր չի աշխատել։ Հաջորդ լակոնիկ, բայց դերևս շատերին հետաքրքրող հարցը, ձեր ճակատին խաչ կա։ Սա խաչ չի, նշան է, նշան է, դե կարելի է հետաքրքրվել համացանցում, ինչ են նշանակում, այստեղի նշանը, սա բնացին տրված նշանը, մեկը ասում է յոթ է, մյուսը ասում է խաչ, խաչ չի հաստատ։ Սենց որ նայում եմ մեկի անման, յոթի անման, խաչ… Նայած պարագայում… Նայած որտեղից ես նայում։ Այսինքն դա ինչ-որ նախան խնամության նշան է, դուք համարում եք, որ դա տրված ենք։ Դե, ես ասում եմ, ավելի հեշտ է գտնել, կարդալ համացանցում, պատասխանները շատ-շատ են, բայց պատասխանը մեկն է, այսինքն մեկնաբանությունները շատ-շատ են, բայց պատասխանը մեկն է։ Երրորդ աչքը, որ ասում են, սա ուղիղ կապ ունի, ես չէի ցանկանա խոսել այս թեմայով, բայց հաստատ խաչ չի։ Լավ,
Մի բանը, որը եւ բացատրվում է, եւ տեսանելի է, եւ գուցե անտեսանելի է ու ավելի զգայական դաշտի մեջ է, ես դենց հասկացա, ճիշտ։ Իմացողները գտնում են պատասխանները, իմացողները դակսկրվում են։ Հաջորդ հարցը մի քիչ տարողունակ է, պիտի խնդրեմ ձեր համբերությունը։ Մեր հարգարժան հեռուստատեսողը գրում է. Բոլոր այն մարդիկ, որոնք իրենց գործունեությունը կապում են մոգականությամբ, մարդկանց օգնելու, հաճախ էլ իբր իրենց վերից այն էլ իրականում գոյություն չունեցող ամենակարող աստծու բլեֆին, իսկ փաստորեն այդ մարդիկ բնությունից տրված իրենց շուստրիության ընդունակություններն են օգտագործում, և որպեսզի ապահովեն իրենց դիմորդների անհրաժեշտ շարունակական քանակն ու հաջողություններ ունենան, պիտի շատ կարդացած, ամենասպառազներից տեղեկացված, հատկապես մարդկանց իրար հետ հաղորդակցվելու, փոխհարաբերվելու առումով, որքան հնարավոր է նաև այլ ասպարեզներում իրադարձությունները վերլուծելու, տրամաբանելու կարողություններ ունենան։ Դրա վկայությունն է նաև այստեղ համեստ պահվածքով ելույթ ունեցող հարգելի հոգեբան Մհեր Զարգարյանը։ Իհարկե, իմ աշխարհընկալման չափանիշներով ես չեմ հավատում, ինչ որ տիեզերական միջմոլորակային ու աստղերի տեղաշարժման կապերով գուշակություններին, հոգու անմահության, ինչ որ թուղթ ու գիրս գերբնական ազդեցությանը, սակայն խելամիտ անհրաժեշտ խոսքի ազդեցության հնարքներով հնարավոր է դիմորդի լարված ներքին ուզականությունները թուլացնել ու այդ կերպ նաև վերականգնել դրա հոգեկան խաթարված անհավասարակշիռ պահվածք։ Պիտի ասել, որ Մակբառը ոչ միայն բացասական կախարդի, այլև դյութիչ, հմայիչ, խելամիտ, աճպարարի համարժեք դրական գործող կերպար է նաև։ Միատ հատուկ շնորհակալություն սենց սիրում, սենց դիֆերամբ ձնելու համար։ Թուղթը դրի չէ պետք, որ այդ, ոնց որ ասած, կլուչով ես լավ այդ բանալի բարերի համար։ Դրան շուրջը, նախ առաջ երդին… Շուստրի եք տեղեկացված եք ու տենց աստվածային բլեթներ եք անում։ Առաջ երդին մոգություն դայան աստվածը չի, որտեղ կարելի է ինչ-որ շուստրություն ծուցաբերել կամ չգիտեմ բլեֆներով զբաղվել, իհարկե կարծիքը տեղ ունի, դա մարդու ուրույն կարծիքն է, բայց ես խորհուրդ կտամ կապնվել ինձ հետ, ես կուղարկեմ այնպիսի հաղորդագրություններ, նույնիսկ ձայնային, որ մարդը տեսնի արդյունքը։ Շատ դեպքերում, այսինքն ոչ թե շատ դեպքերում, հիմնականում կոնսուլտացիա ժամանակ ենք շփվում մարդկանց հետ, բայց մեր ընկերը տեղյակ չի, որ շատ դեպքերում դիմում են մի ուրիշի համար, որդու համար, ամուսնու համար, որին ես ոչ տեսնում եմ, ոչ հետ զրուցում եմ, ոչ խոսում եմ, նամանավան գտնում եմ արտերկրում։ Ու հետո ինձ աշխատանքից հետո, մաքրման աշխատանքից հետո ինձ պատմում են ինչ է կատարել մարդու հետ։ Սա ինչ, չգիտեմ, խաբեության կամ շուստրության հարց կա ստեղ, կամ խոսքով ազդել մարդու վրա, ինձ նման բան, եթե մարդու չես տեսել, քո մոտ մենակ նրա նկարն է, մարդը գտնում արտասահմանում, իրա չես շփվել, ինչու՞ն է հարցը ստեղ, ոչինչ, մարդը անտեղյակ է, հարցի շարունակություն կա ստեղ։ Լավ, եթե այս երաշխության մասով էր, շարունակություն։ Չէ։ Երկրորդ մասը, դե մարդը հետ ասումա, որ տենց թուղթ ու գրերի գերբնական ազդեցությանը բան և այլն, հնարավոր է դիմորդի լարված ներքին ուզականությունը թուլացնել ու այդ կերպ նաև վերականգնել հոգևոր խաթարված։ Ուրեմն կան, այսպես ասած, չագերտավոր մասնագետներ, որոնք լավ ձայնի տեմբր տալով ազդեցություն ունենում են դիմացինի վրա, բայց դա շատ անցողիկ է, դա շատ կարճ է տևում։ Տենց մի երկու խաչագողի հետ անձամբ եմ հանդիպում։ Անձամբ։ Մենք ենք մեր սարերում ասում անձամբ եմ քննել։ Արդեն գիտեք։ Չէ, դուք գիտեք ինչն է պարոն Զարգարյանի հետաքրքիր, որ ասում պիտի ասել, որ Մակբառը ոչ միայն բացասական կախարդի, այլև դու չի չմա իչա, այդ ցենց խելամիտ աճպարարի համարժեք բառը։ Դա աճպարարը այստեղ տեղ չունի, որովհետև աճպարարը դա կարելի ասել ֆոկուսնիկին։ Դե ստեղ աճպարարություն մարդ ուրիշ բան նկատի ունի, այսինքն կարող է գերել ձեր, չգիտեմ, ինչերով, այնտեղ ցեփերով, խորհրդանիշերով, ինչ-որ մեդալիոններով, այս ճակատի վրա դա ամեն դեպքում հարց ունի մի պատասխան։ Արդյունք օգտում եք մարդուն, թե ոչ։ Արդյունք տեսնում ա մարդը, թե ոչ։ Գերել, դյութել, ես չգիտեմ, դա
Այլ ակտիկ չենք գերացիկ ստանալ ընկամ։ Ին որոշ մարդկանց ոտ հնարավը և տեղ ունեն նման երևույթները, բայց մարդիկ պետք է հասկանան, մոգությունը դա բավականի լուրջ ոլորդա։ Նման ասենք աչպարարներին կամ նրանք շատ շուտ արագ տեմպերով կար ժամանակում դուրս են գալու ոլորդից, նրանք դառնում են ոչ մի բան։ Ձեր դուք ինքներդ եք նկատել, որոշ մարդիկ արդեն նույնիսկ թեմա չունեն խոսելու, որովհետև պետք է աշխատանք կատարվի, արդյունք լինի, որ արդյունքի հիման վրա մարդը խոսալ թեմա ունենա։ Եթե մարդը համացանցից ինչ-որ բաներ ներկայացրեց, նա վերջը սպառվում է, ու դու դառնում չես ապացուցում, որ դու ինչ-որ մասնագետ ես։ Դու ապացուցում ես, որ աշխատասեր մարդ ես, ավակել ես, կոնսպեկտավորել, ներկայացնում ես ժողովրդին ընդամենը։ Կոնկրետ արդյունքից լավը չկա ի վերջո։ Արդյունք, միայն արդյունք։ Հաջորդ հարցը, հավանաբար լսել է ձեր նախորդ տեսանյութերը և ձևակերպել է իր միտքը հետևյալ կերպ։ Եթե երաժշտությունով ու նկարչությունով զբաղվող մարդիկ մենակ են մնում, հիվանդանում են, ինչպես աներ, կարելի է ասել, որ ընդհանրապես պետք չի զբաղվել արվեստը։ Այսինքն, եթե տված է ունակություն, պետք է դա օգտագործել։ Հակառակ դեպքում ձեզանից կտանեն այդ էներգիան։ Ձեզանից, անձամբ ձեզանից, ոչ թե այն մարդուց, որ հիանում է ձեր աշխատանքով, այլ ձեզանից։ Դուք պետք է ստեղծեք իրավիճակ, որ ձեր արվեստով, ձեր արվեստով, որ դիմացինը, դիտողը ինքը էներգիա արտադրի իրենից, հիացմունքի էներգիա կամ չգիտեմ նմանատիպ։ Դրա համար էլ հիվանդանում են։ Նրանք, եթե տված է ունակություն, դա պետք է օգտագործվի։ Դա պետք է օգտագործվի, դրան պետք է տրվի, ասպես ասած, ավելի արդյունավետ ճարապարհ, ավելի լայն օգտագործում պետք է ունենա այդ էներգիան, այդ ունակությունը։ Անցանք առաջ, ինչպես վերադառնալ հեթանոսությանը, եթե կնքված ես։ Հեթանոսությանը վերադառնալու համար կա լավ ծիսակարգ, իդեպ նորից պետք է նշեմ ինգա Խոսրևայի անունը, բավական հզոր ծիսակարգ ունի, իդեպ ավելացնեմ, որ այդ ծիսակարգից հետո մարդը փոխվում է 170 աստիճան, մարդը զգում է իր ով լինելը, նա այլևս ողորմելի չի, տեր ողորմյա։ Նկատի ունեցեք։ Դա ձեր կարծիքն է, որը իհարկե կյանքի իրավունք ունի։ Դա հետը մարդը միշտ ողորմություն է խնդրում։ Տեր ողորմյա։ Հայ առաջացին է։ Հիմա նորից կդառնեն չոբանի մարդ, այն մյուս եթերի նման, որ քարկոծում էին հովին ճոբան ասելու համար։ Հա, բա ինչ ա։ Արդեն ամիտեք, չէ։ Չէ, դե բարի մեջ չխորանանք, եթե հոգևոր առումով այլ բան է… Անցանք առաջ։ Ոտի, անցանք առաջ։ Ինչու են ագրավները այդքան շատացել, պարոն Զարգարյան։ Ես չէ ասի, թե շատացել են, պարզապես շատերի մոտ գալիս է մի ժամանակահատված, որ ավելի աչքաբաց են դառնում, նկատում ենք ինչ-որ առաջացում չեն դարձրել։ Ինձ թվում է ոչինչ չի փոխվել։ Ագրամները պայտակ հնարավոր է հավաքվեն մի տեղ, երբ որ սպասում են իրադարձությունը, երբ որ սպասում են, ասենք, ինչ-որ մի լիդերի մահ կամ ես իմ, օրինակ, չգիտեմ ով այս ուրեջների մահը, ինչ մեծ կուտակում էր ամպեր ագրամների կարմիր հրապարակում Մոսկվա։ Հա։ Ստալինի մահն են տենց տեղը տեղին ներքուստ տոնել։ Չէ, ես ինչքան հիշում եմ, դա Բրեժնևն էր, ես հիշում եմ այդ։ Դե դուք կը հիշեք, հանեշի, որ ես հիշում եմ, բայց այսքան ինչ անենք։ Ես չգիտեմ ինչ համատեքստում է հարցը տրված, ինչու են ագրավները այդ շատ։ Դե երևի մարդը կարկռում են շատ, թե շատ են ֆրֆրում տեղում։ Չէ, պարզապես մարդը քանակն է նկատել ագրավների։
բայց առանձնապես բան չի փոխվել ինձ թվում է։ Այսինքն սա ինչի նշան է, որ վատ բան է սպասվում։ Եթե իրոք շատացել են, հա, ինչ-որ վատ բան սպասվում է, բայց շատանալը դա մի ուրիշ ձև արտահայտվում։ Դա մեծ խմբերով ասենք կուտակումներ պետք է երևա, որ իմանաս, որ շատացել են։ Թող չշատանան, էլի։ Պարոն Զարգարյան, հաջորդ հարցը բավականին հետաքրքիր հարց է, շատերին կհետաքրքրի ձեր մեկնաբանությունը։ Էքստրասենսը նույն մուրն է։ Ոչ։ Ես կարծեմ առաջին մեր այս տարվա եթերում նշեցի, որ ինչ նշանակում էքստրասենս։ Գերս գայուն, ուրիշ ոչ մի բան։ Էքստրասենս, սենսորն էկրան, զգայուն էկրան, ընտրեմ հեռախոսը։ Դու անգլերեն բառացիան է նշանակում։ Գերս գայուն, դա չի նշանակում, թե մարդիկ կան ասենք, որ իրենք մոգության զբաղում են, ինչ-որ տեղ իրենց կարող են համարել էքստրասենս, որովհետև զգում են դիմացինի, ասենք, վիճակը կամ մարդիկ կան, որ կարող են իրենց համարել, բայց զուտ էքստրասենսը դա մոգության հետ ոչ մի կապ չունի։ Այդ բառը դա ավելի շատ կոմերցիայի համար ստեղծված բառ է, քանի որ տեսեք 90-ականներին, որ սկսեց արդեն այն երկաթյա բարակուրը, որ բարձրացավ խորհրդային միության, սկսեցին ներխուժելը ամեն տեսակ, չգիտեմ, էքստրասենսներ եւ այլն եւ այլն, ու բայց արդեն հա, չէ, կոնկրետ էքստրասենսի մասն է խոսքը, որովհետեւ դա ծածկում է մոգություն բառը, որպեսզի այն հավատացյալ խավը չասի սա, ասենք, շայտան են կամ սատանա են, էքստրասենս ինչ որ մի նորություն, որ դա մեծ բիզնես է եղել ժամանակին ու միջև մար ինչ-որտեղ շարունակում է։ Նու մոգականություն, անբացատրելի մագիցկը շտոտը, դա։ Բայց ասենք էքստրասենսն էլ անգլերենից թարգմանում ի՞նչ չէք ասում, էքստրա գեր, սենսիտիվ զգայուն, այսինքն գեր զգայուն։ Գեր զգայուն, եթե մարդը, ես նորից եմ ասում, անցած անգամ ասի, եթե մարդը կարող է ասել օրը կանգնած պատի հետևում, ինչ տարիքի անձնավորություն, ինչ անձնավորություն, կարելի ասել էքստրասենս, հակառակ դեպքում դա ուրիշ ոչ մի ձև չի արտահայտվում։ Անցանք առաջ, Անահիտ Ամիրյանն է ձեզ գրում, պարոն Զարգարյան, խնդրում եմ պատասխանել։ Պատասխանեք, չնայած իմ բարի նվիրված վերաբերմունքին, մարդկանց կողմից չարն եմ ստանում, պատճառն ինչ է կարող է լինել։ Պատճառը ռուսը մի այսպեսի խոսք ունի, ասում է, «Իդեալ դաբրո նի պաուչե зла»։ Նախ առաջ հերթին պետք է ունենաք իմանակում նկատմամբ եք բարի։ Բարի մարդիկ սովորաբար լավ զոհեն, լավ կերեն վամպիրների համար, էներգետիկ վամպիրների համար։ Եթե մարդուն նույնիսկ ոչինչ պետք չի, նա կարողական մի բան ուզի, այդպիսով տանի ձեր էներգիան, մի բան ուզի տանի, ասենք, դնի իր տանը, մի քանի ժամ պահի բերի ետ տա։ Էներգետիկ վամպիրներ են, մի բան պետք է տանի։ Ու նման մարդիկ, բարի մարդիկ, նա լավ զոհեր են, վամպիրների համար։ Պարոն Զարգարյան, ամբողջ համամարդկային գրականությունը, արվեստը, նույնիսկ կրոնները միտված են մարդկությանը բարիացնելուն, դուք ասում եք բարի չլինեն, ինչ է։ Հա, դուք գիտեք, օձին որ կրակից անում եք, օձը խայթում է, ինքը չի հասկանում ով ապրներ իրա պոչը, չի հասկանում ով այրան անում, նույն ձև էլ մարդկանց է դա։ Հա, բայց եթե մարդը չարա, չփորձես իրեն բերել բարիացնել, այլ դու չարին չարով պատասխանես։ Որ տարիքում։ Հասուն տարի։ Եթե նա միջև հասունացման այդ տարիքը, եթե նա բարի չի եղել, նա ինչքան ուզում ես, նա չի բարիանա։ Նա շատ դժվար է բարիության մարդ փոխելը։ Միջև 100 հոգուց 5-ին դու փոխես, դու կպրծնես էներգետիկորեն։ Դե հա, հենց բան կա։ Բայց ու՞մ համար, ինչի համար։ Չգիտեմ, ուղղակի մարդ մնալու համար գուցե։ Դե արժանիքներից ամենակարևորն է ըստիս։ Դժվար է վիճել, ճիշտ եք ասում, որովհետև կան մարդիկ, որ պետք է ոչ միայն բարություն չանես, այլ պետք է պրող ուղղակի սատկացնես։ Պարզապես մերժել, ոչ ու վերջ։ Կտրել։ Դրանք դուք ճիշտ հասկացաք, այդ դու էս երևում է, որ տարիքով անձնավորությունը, այդ մեկնաբանության հեղինակը, մի բան հասկացեք, որ ցանկացած ձեր առաջ բարություն, որ տալիս եք մի ուրիշի, կորցնում եք ինչ-որ բան, դուք դա կտրում եք ձեր գերդաստանից։
ձեր երեխայից։ Դա էներգիա է, դա ժամանակի է։ Վատում է։ Պետք է նկատի ունենք, դա արժի թե ոչ։ Իգրա ստոյց սվեչ իլի նետ։ Անցանք առաջ հուսամ ըմբռնումով կմոտենան երբեմն ռուսական ձեռումներին, չեն ասի կրեմլիստրուկ եւ այլն եւ այլն։ Բազայական հաջորդը չգիտեմ կարդամ թե չի, ախր վիրավորական է, բայց եթերային ցենզուրայի մեջ է ձեր թույլտվությամբ։ Ինչու պիտի հայից էլ երևի լսել են ձեր նախորդ մեկնակոմենտները, մտքերը ու բանն արել գրել են, ինչու պիտի հայից վախենան այ փողասեր չարիկ։ Կներեք, չարացեցի, բայց պարտավոր էի։ Իհարկե չեն բացառում նման, ասենք, պետք է ասեմ, գրեիք մեկնաբանությունները, ես դրան պատրաստ եմ։ Ստեղ գիտեք ինչն է, որ այն բար բանալին փողասեր առաջի հերթին, հիմա դա մեկնաբանը։ Մարտավո, մի հատ է չարիկ, երկուսն էլ մեկնաբան եք։ Դե չարիկը, տեսքս արտակինս են կանալ բարի չի։ Բայց դուք հենց փողից սկսեք, դրանք էլ փողից սկսեմ։ Երեխայիս ընդ առնելու համար փող պետք է։ Հագցնելու համար, ինչ որ խմբակներ տանելու համար պետք է փող։ Естественно. Լավ, գիտեք, նման մարդիկ, որ փողասը դա չի նշանակում հոգին ծախած փողի համար։ Բայց փողը չէ, որ դա էներգիայի ամենա տարածված տեսակն է, որով ձեզ հատուցում են ձեր ծախսած էներգիա, կենսական էներգիայի դիմաց։ Ու նման արտահայտությունը դա պարզապես կեղծավոր արտահայտություն է, որովհետև նման ձևով խոսած մարդիկ ավելի շատ են ուրախանում փող ձեռքը վերցնելուց, փող ծախսելուց։ Սա կապված փողասերի հետ, ինչից պետք է վախենան հայից, զուտ նրանց, որ նախ առաջ հերթին խոշոր գիտնականներ ունենք, սկսած միջակայան ոլորտից, վերջացած, ասենք, չեմ անում, որ ոլորտից ուզում ուզում եք վերցրեք, մենք շատ խոշոր գիտնականներ ունենք։ Այո, խոշոր դեպք։ Ու եթե համախմբվի հայությունը, նամանավանդ հայը ինքը տիրապետել և տիրապետում է, այսինքն մի պահ իհարկե քրիստոնեությունը շեղեց, դա տիրապետում է հին շատ կարևոր ուսմունքներին, շատ հզոր ուսմունքներին, դրա հետ գումարված, եթե իրոք հայը համախմբվեց, նա սարսափել է շատերի համար։ Ես ասացի, հային պետք էլ չի լինի, որ հայը կռվի, որովհետև ձևեր կան բանակցելու, որ դիմացինին թույլ չի տալիս, ասենք, հակասել, հակառակվել, ինչպես մի ժամանակ Տիգրան Մեծի ժամանակ նա կարող էր 100 հոգով գնալ պատերազմ, առանց կռվի, հարցեր լուծած ետ գալ։ Հա, բայց նա ժամանակին հզոր էր, իր միայն նա արքայից արքա էր, արքաների արքա էր, վաստակել էր այդ կոչումը։ Գիտեք, կա այդտեղ թաքնված մի մեկ այլ էներգիա, որը ուղիղ կապ ունի մեր հայկազուն, ասենք, արմատների հետ։ Մենք հիմա դա կորցրենք, դա պետք է վերականգնենք։ Այդ թե ինչի համար են վախենում հայից, ու վախենում է մի համակարգ, այսօր համակարգը։ Դրա համար ամեն կերպ փորձում են խխտել երկրի մեջ։ Հայը այդ տեսակ ներուժ ունեցող դյութազնական, ինչպես դուք եք ասում, հայկազմ։ Բացի դյութազնական։ Չէ, այսինքն ինքը այդպես համաշխարային մասշտաբի էներգիա ունեցող տեսակ, որ ասենք, այո, առանց կռվի նույնիսկ։ Այո։ Ո՞ս ինչ խեղճացրել են խեղճացրել։ Որ չենք հավատում նույնիսկ սեփական երկրի անվտանգության պաշտպանության։ Մի քան տարի էլ մնան քրիստոնյա կվերանան։ Նու ձեր սիրած թեման է, բայց ես մեկը չեմ տրվելու լրագրողական պրովոկացիաներին, պարոն Զարգարյան։ Ես չեմ գնում սադրանքներին։ Չէ, ես ամեն դեպքում հարգում եմ ձեր տեսակետը, գուցե և ասեմ ավելին, դուք մենակ չեք այդտեղ, կան մարդիկ և բավականին արգարժան ու ծանրակշիռ մարդիկ,
ովքեր իրենց փաստարկված տեսակետով ստիպում են առավազն մտածել այդ մասին, այդ էներգիաների մինչ քրիստոնեական ժամանակաշրջանի եւ ի վերջո պատմությունն է դրա վկայությունը, որ Արարատյան Վանի թագավորությունը եւ հետո ամբողջ Արտաշեսյան տոհմը դրա մենք հարց լուծող ենք էլի, ի վերջո մեր կոչումները հենց նույն Տիգրան Մեծի դրա վկայությունն է։ Արքաների արքա, արքայից արքա, ասում են արքաների արքային, եւ այդպիսիք եղել են։ Իդեպ մի քանի 100 տարի է եղել նույն Ուրարտու, ասենք, որ ավարտքանց ավելի բան լինի, էլի հասու լինի ու ճանաչեն։ Ուրարտական ժամանակաշրջանում։ Մենք արդեն շատ երկար կարող ենք խոսել այս թեմայով, շատ երկար։ Ճիշտ է, քանի քաղաքի տակ ունեցել ենք, որ հիմա ժամանակես լեզով ասում են էզոտերիկայի դպրոց։ Դա բաց նորություն չի։ Այդ դպրոցը մենք ունեցել ենք մոգության, ասենք, մոգության կախարդակի հետ, այդ ամեն ինչը մենք ունեցել ենք ժամանակին։ Պարզապես պետք էր մի կրոն, որը դա խեղդ էր։ Անցանք առաջ, որքանով է ճիշտ հայերի մեջ ոչ միայն տարածված, այլև ամրագրված խոսքը «ցավը տանեմ»։ Վաղուց մի քանի տասնամյակ է, ինչ եկել եմ այն գիտակցության, որ ամենքիս ցավը մենք պետք է տանենք։ Իսկ ավելի կողմ եմ Լուսաոքի տատիկիս Ջավահիրի խոսքին, որ երբ մի տեղս ցավում էր, ասում էր ցավը թուրքին։ Ախր տատիկս 17 երեխաներից մեկն էր, որ մահացել էր 6-ը իրենց մահով, վաղ թե ուշ, այն 10-ը թուրքի ձեռամբ։ Լուրը չէր պատմում իրեն բաժին ասած ճակատագրի մասին, ազնվացեղ դասի դուստր էր։ Շնորհակալություն ես անձնական պատմությունը նաև հանրայնացնելու համար և իսկապես փոքրիկ հուզիչ հատված էր։ Իմ խորին հարգանքը տատիկին ձեր, խոնարհվում եմ, ուրեմն ես այսպես մի բան ասեմ, այդ ցավը տանեմ բառը, դա եթե աստված չի, որպես շաբլոն, որպես կեղծավորություն ասենք, հերթական խոսք, հա, պետք է նկատի ունենալ, որ տիեզերքը լսում է, ցանկացած խոսք դա գործողության սկիզբն է, եթե աստված է սրտե, իրոք մարդիկ կան, շատ այնպես ասում են, նվիրվող շատ ջերմ, ասենք, ցավը տանեմ բոլորին սրտե, ասում են, այդ մարդը միշտ հիվանդություններ է ունենում, դա իրոք այդպես է, իմաց չունի դա, ես չեմ գտնում, որ դա պետք է ասել, դա կարելի ասել, չգիտեմ, երեխաներին, սեփական երեխաներին, չեմ գտնում, որ դա ճիշտ է, ընդհանրապես օգտագործել դա ցավը տանը, որովհետև դա ավելի շատ ինչ-որտեղ կեղծավորություն է, մյուս դեպքում էլ ասենք, հատ ինչքան կարաս մարդկանց ցավը տանես, բոլորին ասում ես, որպես ինչ։ Հա, բայց մենք կներեք, սա ամենա պոպուլյար խոսքն է, բայց ինչքան նմանատիպ բարեր ունենք, մեռնեմ ջանից, սիրտը տուտեմ, չգիտեմ ինչը տուտեմ, ջիգյար միգյար… Պետք է նյութ լինի, ասվածի մեջ։ Ուտելու է ծեր ունենք, նյութ լինի, պետք է նյութ լինի ասվածի մեջ, այսինքն, դե հա, որպես ցանկություն ես չգիտեմ, ես ինքս խուսափեմ նման բառերից։ Ես քեզ ինչի համար ասեմ ցավը տանեմ, ի՞նչն ես։ Չէ, դա այտենց խոսք է, էլի ասում եմ։ Հիմա ջան կարելի է ասել, ջանի մեջ է, չէ՞, տակություն կա, ջերմություն կա։ Ջանը մի ուրիշ բան ունի, փոքր ջերմությունը սա արտահայտում։ Բայց որ ասում, ախր այդ բրատ ջանն էլ ասել Ռուսաստան մի ուրիշ ձևաթաղում, եթե ասում բրատ ջան, ուրեմն հաստատ խաբել է արդեն։ Այսինքն այդտեղ ցույց են տալիս նման արտահայտությունները, ինչ որ կեղծավոր կողմը։ Իհարկե հայը շատ ջերմ անձնավորություն է, ինքը մարդու ջերմ տեսակ է, նվիրվող, բայց ցավոք սրտի այդ բառերը հիմա դարձել են պարզապես շատ քիչ են իրենց ճիշտ նպատակին ծառայում։ Դրա համար եթե չկա ռեալ պատճառ, դա ասել այդ բառը, ես չեմ գտնում, որ դա ճիշտ է։ Քիչ որ անալիզ ես անում, հա, ճիշտ եք ասում, օրինակ ցավը իր մեջ իսկապես էլ այնքան ցավալի իրադարձություն, այնքան ցավ ու… Դե հիմա լսեք, յուրաքանչյուր մարդ իր տոհմի կարման է մաքրում, դա իր ցավն է, դու ինչպես կարող ես իր ցավը վերցնել, տանել քո վրա։ Ուղղակի կալմամբ է համաձայն։
Դե պետք է միշտ պրակտիկ լինել, բարձապես շփման մեջ, հարաբերության մեջ։ Պարոն Զարգերյան, հարցերն ավարտվեցին, ձեր թույլտվությամբ նաև շնորհակալություն հայտնենք հարցերը գրողներին, մեկնաբանություններ թողողներին։ Ասեմ ավելին, այս նյութի տակ վստահ եմ շատ ավելին կլինեն մեկնաբանությունները, և ցանկացած հարցով, ցանկացած դիրքորոշմամբ կարող եք կիսվել այս նյութի տակ, արտահայտել ձեր տեսակետը, ձեր դիրքորոշումը, այն բնականաբար կարող է չհամընկնել մեր տվյալ դեպքում Մեհեր Զարգարյանի տեսակետի հետ, բայց սա հենց այն հարթակն է, որտեղ այդպես հակասական իրարամերժ տեսակետները կարող են բախվել ու արդյունքում ունենանք առողջ և շատ հետաքրքիր ու արդյունավետ գաղափարական, այսպես միայն հյուսված քննարկում։ Եթե ունեք հավելելու բան, համեցեք։ Դե հավելելու բան մի այսպեսի թեմայով կարճ կցանկանայի խոսել, շրջապատի մաքրության թեմայով։ Համեցեք, շատ կարևոր թեմա։ Ուրեմն նամար հանդաս վերջերս չորտեղ հունից հանեցին, մարդիկ յուրաքանչյուր են մարդ, որ աղպը չի նետում աղպամանը, նա դառնում է բացասական էներգիայի հարվածի թիրախ։ Նախ առաջ երթին կեղտոտ միջավայրում չես կարող ունենաս մաքուր ճակատագիր, երկրորդ հերթին յուրաքանչյուր մարդ, որ տեսնում է այդ յուրաքանչյուր գծած աղբը, նա ուղիղ էներգետիկ կապ ունի գծողի հետ, ուղիղ էներգետիկ կապ, եթե մեկը ասում ես ինչ որ խոզնակցել, աղբի միջոցով հարվածը հասցնում գծողին։ Դա յուրաքանչյուր մարդ պետք է հասկանա, որ որքան բակեր ես մտնում աղբից, պարզապես չես կարում քայլես։ Տահաճը, նայելը տահաճը, ասենք, չես պատկերացնում մարդիկ ոնց են այս կարգի ամփույթ իրեն շրջապատի նկատմամբ, որպեսզի էներգետիկան բարձրացվի, լինի դա բակի, լինի դա քաղաքի, անհրաժեշտ է մաքրություն։ Իհարկե քաղաքը թերանում է աղբամանների հարցում, բայց ամեն դեպքում կարելի է մի 50 մետր պահել ձեռքի մեջ, տանել գցել աղբամանը, ոչ թե վերջին ծխախոտը անել ուփնետել ծառի տակ կամ… Դա հայհոյանքի, դա չգիտեմ վատ վերաբերմունքի պատճառ է ստեղծում գցողի նկատմամբ։ Հետո զարմանում են, գնացին հարցազրույցի, չստացվեց, գնացին մի ուրիշ հարցի, որովհետև առավոտը մի բան գցել ես, մեկը տեսել է քո սենցը, նենցը, դու այդ բացասական էներգիա շալլակած գնում ես ինչ-որ գործի, ինչ-որ ասենք հարցը, այդ բացասական էներգիայով քեզ հաջողություն չի գա քո մոտ։ Դուք իտենց պատկերացնում եք այդ ազդանշան տվողներին ինչքան են հիշում նրանց տարբեր հարազատների։ Են էլ անիմաստ ազդանշան տվողներին, որովհետև երբեմն իսկապես կարող է մտքերով քայլես, Երևանն էլ փոքրիկ քաղաք է, և մի բանդերլուկ այնպիսի մի ազդանշան տա, որ երկու միկրոինսուլտ ստանաս։ Հիմա ինչ ասես։ Դա ձեզ մի այսպեսի բան ասեմ։ Հիմա իր որոշ գերդաստանային հատվածների չհիշես բա։ Փառք առ առաջին դա փոխվում է, առաջ ավելի վատ էր, մի քանի տարի առաջ վերցնենք։ Հա։ Ավելի շատ սկսել են զիջել, արգել, բաց թողել, կատենսենք։ Դրա համար դեպի լավն է գնում։ Վսյո։ Ինձ թվում է լավն են նկատենք։ Նկատեցինք։ Նման մարդիկ քիչ են մնացել այդ վայրի, գիտեմ, այդ պտազնիվով երաշտություն միջև էր կոգած, կշում եմ ոնց որ, չգիտեմ, դե թող տղան վայել է, էլ հիմա մի վայա քշում, էլ պարզ այդ հո բան չի, Range Rover չի քշում։ Լավ, թող մտնի իրա գարաժ վայել ինտեղ, ամեն մեկ մեզ չստիպի վայել էլ, չէ՞։ Իր ուզածը, հա։ Շնորհակալություն, հերթական անգամ հետաքրքիր էր ձեր յուրօրինակ մեկնաբանությունների և մտքերի համար։ Հիշեցնենք, որ տեսանյութի տակ դուք կարող եք նաև գտնել կոնտակտային տվյալները պարոն Զարգարյանի և… Չզանգել։ Չզանգել, այլ գրել WhatsApp-ին և նրա Viber-ին։ Մեր այսօրվա հյուրը մոգ հոգեբան Մեհեր Զարգարյանն էր, սա Life Armenia YouTube-յան ալիքն էր, շնորհակալ ենք տեսանյութը դիտելու և մեր ալիքին բաժանորդագրվելու համար։